Geld tragen. Ach, ein Dutzend. Nur im Bann, Neitogo.
ਠੀਕ ਹੈ ਨਾਲ ਹੀ ਅੱਛੀ ਗਿੰਦਾ ਕਹਿ ਗੁੱਗੋ ਹਰ ਤੱਕ ਹੀ ਹੈ ਤਾਰ ਕੇਂਦਰੋਂ ਪਾਠ ਪੜਨਾ ਆਓ ਤੱਕ ਜਾਂਦੇ ਸ਼ਾਰ ਸ਼ਫੀ ਆਰਾਮ ਜਾਨ ਬੋਰ ਦੇ ਇਸ ਬਾਗ ਮੇਰੇ ਨਹੀਂ ਕਿਆ ਆਰਾਮ ਲਾ ਵੇ ਨਹੀਂ ਹੋ ਰਿਹਾ ਆਰਾਮ ਆਰਾਮ
சேர்த்து சேர்த்து ஆசை சின்ன கப்பே நாலு சார் உப்புறோம் எஸ் எஸ் ஆரும் காலி சார் காரி Das kannst du lieber bei. Alla Adul. Hello.
Gelmek mi ulan? Hocam bağırsanmış kıvaz ya. Шесть сумки мечи за аккумулятор. А еще карабура с процентом.
հատայմը կնկարեն, պրոստ ասի կպրծնում ես։ Մեջտերի չաղոտը ընգեր, չէ հետի պիտում է չաղոտը։ Ավայ դասավորվար, Come on.
Ինձ ասում ես ինչ։ Ինձ ասում ես ինչ։ Ապրես։ Thank you.
Allah Allah. Sako. Hadi.
Հնացել է։ Լավ, լավ, ինչա ապրել։ Մնացեք, մնացեք։ Dar! Daro! Arjan. Dar. Dari. Jog yerine atayım mı? So. Sağ ol. Alo. Pascal? Իրեք։ Շատ լավնա։ Իրեք ու կես։ Իրեք հա կան։ Հա։ Հա։ Հա, արս։ Ոայ, արա, բանալի արա։ Thank you.
հաճախակը։ Ապես հակում պաս հարտակը գոլ վայտել։ Այդ եմ ինչով էլ ես մեր իչնելու բաղտան։ Չէ չէ բեջ։ Մար խաղը ես ամում էլ է։ Մար խաղը ես էլ։ Ես էլ իջում ես էլ։ Ես մի անգամից եմ տնում ոտը չէ վստի էլի Ռուն Արո պայ մի ոպե Այ Ռուն Մենք չէ կա դրած Նորո Նորո Ո՞վ ո՞նց իշնեմ սաս հորը սա Ախորանը ո՞նց հա Ի գնա մամ Ո՞նց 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 Մնաց իստեղ ուսում։ Ո՞նց է քերում ուշնա այդ քաշը։ Որը սորեք քաղաքը։